Մենք շատ ուրախանում ենք, որ սենց ծրագրեր իրականացնում ենք, բայց մեր ակնկալիքն էլ է նա, որ սա նաև խթանը լինի, նաև համայնքի պաշտոնյաների, համայնքի ղեկավարի համար նաև հաստարկ լինի, որ մեր ժողովուրդը տեղական հարկերի, տուրքերի մասով, ասենք, դենց սրտով տա էլի, որովհետև գիտի իրա փողոցնա, իրա լուսավորությունը։ Շատ լավ, շատ ուրախ եմ։ Իսկ ասվածապատման հույս կա, պարոն Քաշի։ Իհարկե, հույս կա, բայց շարունակելի է։ Այո, վարչական ղեկավարը ասեց, մոտ 18 թվի ծեսքում 2500 գծամետր մետր ասվածա։ Դա գյուղի համար, ցանկացած գյուղի համար, Աղավնաձորը փոքր գյուղ չի, ցանկացած գյուղի համար դա բավականին մեծ է, եւ իհարկե շարունակական է, բայց ես էտել եմ ուզում, ժողովուրդ ճիշտ է, հիմա հնչեց շնորհակալություն կառավարությանը, համայնքին, բայց մեկ է, ես ուզում եմ, որ մենք բոլորս հասկանանք, որ իրականում ես գործի անողը դուք եք ձեր վճարած հարկերով, սա շատ կարևոր արձանագրում է։ Այսինքն շատ հաճելի է, որ մեզ ասում են շնորհակալություն, համայնքին էլ է հաճելի, որ բոլորին է հաճելի է, որ ասում են, բայց ես ուզում եմ ձեզ ասեմ շնորհակալություն, Հայաստանի բոլոր հարկ վճարողներին ասեմ շնորհակալություն, որովհետև դուք եք իրականում այս գործի տերը, մենք ընդամենը ձեր կողմից չենք կարա բոլորով հավաքվենք, գնանք այս ամեն ինչը անենք, մենք ընդամենը ձեր կողմից ընտրված պաշտոնյաներ ենք, որ այդ բանը կազմակերպենք, գիտենք, որ անթերի չենք անում, գիտենք, որ շատ ավելի որակով է կարելի անել, շատ ավելի արդյունավետ է կարելի անել, շատ բան կարելի է ավելի քիչ ծախսել, ավելի շատ արդյունք ստանալ, ու այս ճանապարհը պետք է աշխատելով անենք։ Հիմի, եթե մենք ասենք, օրինակ ուզենանք ասենք, չէ, մի րոպե սպասեք, մեր ծախսային համակարգը, ամեն ինչը պետք է կատարյալը լինի, նոր անենք, միչեւ մի ոչ մի բան չենք անի, բացարձակ ոչ մի բան չենք անի, հələ եւս մի 5 տարի ոչ մի բան չենք անի, որովհետեւ մենք մեր պատկերացած որակի ստանդարտից այսօր շատ հեռու ենք, ճիշտ է, մոտենում ենք եւ ահագին ենք մոտեցել, բայց մեկ է, շատ հեռու ենք, եւ սա պետք է խոստովանել, ասել, ամոթ բան չկա, օբյեկտիվ իրականություն։